Արա, բավական արդեն հասուն մարդ էիք, երբ սկսեցիք լեռնագնացությամբ զբաղվել։ Հա, սովորաբար ավելի շուտ են, երիտասարդ տարիքում են սկսում։ Ուրեմն ես 40 տարեկանից ետ սկսա։ Երկրորդ խանութս բացի 28 տարեկան էի եւ ժամանակ չունեի սպորտ անելու։ Ուրեմն 40 տարեկանից, երբ որ ընկերս ինձ հեռաձայն ըրաւ Լիբանանէն ըսելով որ կպատրաստեմ որ առաջին մարաթոնը Լիբանանի, պատերազմէն վերջ, Վազքի մասին է։ Վազքի, այո, մարաթոն, 42 կիլոմետր վազք, եթե կուզես հետս մասնակցիլ, ուրեմն Լիբանան գացի, հետս սկսա մարզվել, երբ որ վազեցի եւ հաջողեցայ, երբ որ Ֆրանսիա ետ վերադարձայ, բարեկամներ ունեի, որ հետս մարզվեցան հոս։ Ուրեմն եկան ինձ ըսին, որ կուզես մեզի հետ մասնակցիլ Փարիզի մարաթոնին, Մարաքեշի, Բարսելոնի եւ այլն, սկսա մարաթոններ վազել։ Ուրիշ բարեկամ մը, սա որ եկուր Ռեյունիոն կղզին, ֆրանսիական կղզի մըն է, որ Մադագասկարին քովն է, մրցում մը կայ շատ մեծ, 170 կիլոմետր, 10,000 մետր բարձրություն, 2500 հոգի աշխարհէն կու գան, որ աս մրցումը ընեն, կէսը չեն կրնար վերջացնել։ Ասոր մարզվելու համար ըսի որ Շամոնի երթամ, ուր կը գտնուի Մոն Բլանը։ Երբ որ հոն կը գտնուէի, որ մարզվիմ, ըսի որ ինչու չէ բարձրանամ Մոն Բլանը, որ կը գտնուի 4810 մետր բարձրության վրա, երբ որ բարձրացայ, հիանալի էր, երբ որ գագաթ հասայ, ժամը 6:30-ին առտուայ, եւ ըսի որ պիտի շարունակեմ բարձրանալ։